Եթե առաջիկա 1-2 օրվա ընթացքում չզգանք Ադրբեջանի պատրաստակամությունը խաղաղ ճանապարհով հարցի լուծման, դիմելու եմ Հայաստանի իշխանություններին ճանաչելու Արցախի անկախությունը։ Այս մասին հայտարարել է Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանն այսօր հրավիրված մամուլի ասուլիսում։ Հարությունյանը այնուհետև հավելել է, հաջորդը կլինի դիմել ամբողջ աշխարհին այդ հարցով։ Արցախի ղեկավարը շեշտել է, Ադրբեջանը խախտել է ամենաբարձր ձևով ձեռք բերված հրադադարի պայմանավորվածությունը, որը միջնորդել էր Ռուսաստանի նախագահը։ Սահման իրավիճակի մասին Հարությունյանը նշել այս պայն հանգիստ է, բայց երեք թշնամին վերջին հարվածն է հասցրել Հադրութին, այլ երկրի վարձկան ահաբեկիչների հատուկ ծառայությունների հետ, սակայն նրանք չեզոքացվել են։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը հերքում է Ադրբեջանի տարածած հերթական ապատեղեկատվությունն այն մասին, թե հայկական կողմը հարվածներ է հասցնում Գյանջա քաղաքին։ Պաշտպանության նախարարության խոսնակ Շուշան Ստեփանյանը նշել է, որ այդ տեղեկությունը սուտ է։ Գյանջայի հարվածելու ադրբեջանական ապատեղեկատվությունը հերքել է նաև Արցախի պաշտպանության բանակը։ Չնայած պաշտպանության բանակը հետևում է Մոսկվայում ձեռք բերված հումանիտար հրադադարի մասին պայմանավորվածություններին և կրակ չի վարում, ադրբեջանական կողմը շարունակում է հրթիռահրետակոծության տակ պահել Ստեփանակերտը, Հադրութը, Մարտունին և Արցախի Հանրապետության այլ բնակավայրեր։ Ադրբեջանական կողմը միևնույն ժամանակ ստահոտ տեղեկությունները տարածում այն մասին, թե իբր պաշտպանության բանակի ստորաբաժանումները թիրախավորել են Գյանջա քաղաքը։ Հիշալ պատումները բացարձակ սուտ են և իրականության հետ որևէ առնչություն չունեն, ասված է պաշտպանության բանակի տարածած հաղորդագրության մեջ։ Ադրբեջանական լրատվամիջոցները ժամեր առաջ կեղծ տեղեկություն էին տարածել այն մասին, թե իբր հայկական կողմը հարվածներ է հասցրել նաև Թերթեր քաղաքին։ Աշխարհը պետք է ճանաչի Արցախի ինքնորոշման իրավունքը, կարծում է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Այս օրերին աշխարհի հայությունը ցույց է տալիս համախմբվածության ուժը։ Այս շարժումը պետք է գրավիչ դարձնել նաև այլ ազգերի ներկայացուցիչների համար, ովքեր դեմ են բռնությանը, կոռուպցիային, ահաբեկչությանը և ձգտում են արդարության, ազատության և սիրո հաղթանակին։ Արցախը պետք է դառնա համաշխարհային արդարության խորհրդանիշ։ Աշխարհը պետք է ճանաչի Արցախի ինքնորոշման իրավունքը, գրել է նա իր Facebook-յան էջում։ Ըստ վարչապետի, եթե դա չեն անում կառավարությունները, հորդանները, դա կարող են անել ժողովուրդները, անհատները, կազմակերպությունները։ Սա պետք է դառնա այդպիսի անհատներին, ժողովուրդներին, կազմակերպություններին միավորող համաշխարհային շարժում, եզրափակել է Փաշինյանը։ Զինուժ մեդիան ներկայացնում է Ադրբեջանի կողմից կրվող վարձկանների մասին հերթական ապացույցները։ Արաբական արտաքինով և արաբերեն խոսող խմբի հագուստը նույնն է, ինչ Ադրբեջանի սահմանապահ զորքերինը։ Վարձկանների խմբի տրամադրության տակ են ադրբեջանական բանակի զրահամեքենա և ամենագնաց։ Իդեպ, տեղին է նաև վերհիշել, որ Լեռնային Ղարաբաղի դեմ պատերազմ սկսելուց առաջ ադրբեջանական սոցցանցերում բազմաթիվ տեղեկություններ հրապարակվեցին, որոնց համաձայն իշխանություններն արգրավում են քաղաքացիների պիկապ տեսակի մեքենաները։ Հիմա արդեն ակնհայտ է դառնում, թե ինչ նպատակով էր իրականացվում այդ գործողությունը։ Վարձկան ահաբեկիչ տեղափոխելու համար։ Տեսանյութի վերաբերյալ Նիկոլ Փաշինյանը գրել է. Սա է այսօրվա պատերազմի իրական երեսը։ Թուրք-ադրբեջանական տանդեմն ընդդեմ Արցախի հավաքագրել և գործի է դրել ահաբեկչական ամենատարբեր խմբերի ներկայացուցիչներին։ Աշխարհի հայությունը պայքարի ոչ բռնի, խաղ, օրինական միջոցներով պետք է այս աղաղակող փաստը դնի աշխարհի առաջ և կենտրոնանա հետևյալ օրակարգի վրա. Արցախի դեմ ահաբեկչական հարձակման դատապարտում և Արցախի անկախության ճանաչում և իհարկե բոլոր հնարավոր մեթոդներով աջակցություն Արցախին դիմակայելու այս փորձությանը։ Արցախի մարդյուրավունքների պաշտպանի աշխատակազմը հստակ տեղեկություններ է ստացել, որ 3 առավոտյան Հադրութ քաղաք ադրբեջանական դիվերսիոն խմբի ներթափանցման ժամանակ այդ խմբի անդամները տանը սպանել են Հադրութի երկու բնակչի՝ մոր ու նրա հաշմանդամություն ունեցող որդուն։ Պատերազմի սկզբից սեպտեմբերի 27-ից հոկտեմբերի 9-ն ընկած ժամանակահատվածում ադրբեջանական զինված ուժերի կողմից սպանվել է ընդհանուր 20 հոգի քաղաքացիական բնակչության շրջանում, որից 1 մանկահասակ աղջիկ, 7 կին, 12 տղամարդ, ասված է Արցախի մարդյուրավունքների պաշտպանի երկրորդ միջանկյալ զեկույցում։ Ըստ այդ մանկահասակ երեխան 5 անեկ և 4 տղամարդիկ սպանվել են իրենց տան բակում, իսկ մյուսները տարբեր բնակավայրերի հանրային վայրերում։ Մավան դեպքերն արձանագրվել են Ստեփանակերտում 7 անց, Մարտունիում 6, Հադրութում 1, Մարտակերտում 3, Մարտակերտի շրջանի Ալաշան բնակավայրում 1 և Մեծ Շեն համայնքին հարակից վայրում 1 անց, Ասկերանի շրջանի Այգեստան համայնքում 1 անց։ Մարմնական վնասվածքները ստացել ընդհանուր առմամբ 101 մարդ, որից 81-ը ստացել են լուրջ վնասվածքներ, դրանցից 68 հարական, իսկ 13-ը իգական սեռի քաղաքացիներ են։
Աշխարհահռչակ հեռուստաաստղ Քիմ Քարդաշյանը 1 միլիոն դոլար է նվիրաբերել «Մենք ենք մեր սարերը բոլորս Արցախի համար» դրամահավաքին, կոչ անելով իր միլիոնավոր հետևորդներին նույնպես միանալ արշավին և կատարել հանգանակություններ։ Նշենք, որ Քարդաշյան ընտանիքի անդամներն ակտիվորեն հետևում են Արցախում ծավալվող ռազմական գործողություններին և իրենց հնարավորությունները գործադրում միջազգային հանրությանը տեղեկացնելու Ադրբեջանի սանձազերծած ագրեսիայի մասին։